Շնորհակալություն, սիրելի գործընկերներ, ավարտում ենք, պայմանավորում ենք հետևյալը։ Եկեք իսկապես շփման ռեժիմ բանանենք, պայմանավորվենք, որ պարբերաբար դուք էլ բան չանեք, այսինքն հնարավորություն ունենաք ձեր հետաքրող հարցերը տալու, բայց եկեք պայմանավորվենք նենց, որ իսկապես տրամաբանության սահմաններում լինի, որպեսզի այնպես չլինի, որ մի ասուլիսի գանք, պարզվի ոչ մի հարց չկա, ասենց ուղղակի նստենք։ Ես ճիշտ ասած, դե առաջիններ մտածում եմ, այն ժամը կես, երկու ժամում կտեղավորվենք։ Ես սխալվեցի, դուք ճիշտ էիք, փաստորեն։ Ամիսը մեկը ճիշտ էր։ Շնորհակալություն շատ։